յուրաքանչյուր բիզնեսմեն իմ հիմնադրամին։ Ուր է թուղթը։ Ես դնեմ, որ հանկարծ մի հատ բոզի տղա չասի, թե բան չկա։ Հիմա մարդամեկը բան մեռավ հաստատ։ Էսի որ լսավ։ Խնդրեմ։ Տակնել գրեմ։ Աննա Բոլեյն։ Ա գար կա։ Խնդրեմ։ Նամակը դրեցի։ Իա ստորագրությամբ, պեչատով գրե ղրկել է։ 10 միլիոն դրամ, ինչքան գործարան կա, զավոդ կա, Grand Candy, Spy կա, Մայ կա, սրանց, նրանց, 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 10 միլիոն պիտի տաք Իմ Քայլը հիմնադրամին։ Հակակոռուպցիոն կոմիտե, բոզի տղա, բա էս ի՞նչ է։ Եթե սա շորթում չի, բա ի՞նչ է, նստած երրորդ տիկինա, պրիտոմ չզաքսավորված։ Էդ որ գնաց էտես նստել էիք բլոգերնիկդ, բա մեկը չեք ասա, մայկնիկ դու ով ես։ Ոչ առաջի տիկին ես, ոչ երկրորդ տիկին ես, ոչ երրորդ տիկին ես։ Զաքս էլ չունես ես բոզի տղու հետ։ Who is it? Հիմա էլ վեկալ է ղրկել, հա, ասում է 10 միլիոն պիտի տաք։ Հիմա էլ ասում է, ու պրիտոմ հարկային է զանգեր ա, զանգեր ա, ասում է, դուք ստացել եք նամակ, ասում են, հա։ Ասում են, հիմա եթե 10 միլիոն չտվի, գալը մենք 20 միլիոնի ձեզ սասցնենք։ Պետական տերոր, պետական ռեկետ, շորթում, Գասպարյան Վովա, կնգած ծծծցնեն, քո ամենասիրած հոդվածն ա, շորթում, 10 միլիոն դրամ։ Բա մեկը չկա ասի, 6 միլիոն դոլար դրիք Snoop Dogg-ի սև տրուսիկի արանքը, ճամփիկ Ամերիկայ։ Ուր է այդ 6 միլիոնը։ Այդ 6 միլիոնը տայք ձեր հաշվանդամ երեխեքին, որ այսօր նստել է խերծծողը, գրեղ, սա իշքան բիզնեսմեն կա, այդ ուղարկում ասում է, պիտի 10 միլիոն տաք։ Ու պարլամենտական ընդդիմությունից, ուշադիր, այս 20 օր այս նամակները ֆռում են։ Այսօր էլ եղել է հարց ու պատասխան հանձնաժողով բան։ Մի հատ դեպուտատ չի ելնում, չի ասում խոսքի։ Այսինքն, էս դրա այդ նամակը սես վեկալի պարլամենտի սպահի են թիվ 1 ամբիոն կոչված տեղից։ Ասի, ընկեր դատախազ, այն որ իրար էին ծծցնում պարլամենտում, այ հենց այդ օրը, եթե սրանք ընդդիմություն էին։ Սես բայր ասել ընկեր դատախազ, սա ի՞նչ ա։ Նստել ես վերին գլուխը, քեզ եմ հարցնում, քոռագարկա։ Էս ի՞նչ ա։ Այդ հարցը պիտի տար որևիցե մի դեպուտատ։ Պիտի տար։ 10 միլիոն դրամ վեկալ ու գոնե ասի ինչ որ մի հանգանակություն, չէ, նիխույա, 10 միլիոն։ Ով չտա, մնում է դիքը տակը բան գրել, բայց էսի շորթում չի։ Էս շորթումը ո՞նց ա, ընկել էիք Վարդան Ղուկասյանի հետևից, շորթում ա, էն մաման ծծծրած Ջերմուկի քաղաքապետը, բալեքիտ քունի սաղ Ջերմուկը, գնաց ասում են անհայտ անձու, անհայտ հեռախոսահամարից, զանգահարել ա, ուզել ա 300 000 դոլար։ Ո՞վ ա, չգիտեմ, Վարդան Ղուկասյան, քրեական գործ Վարդան Ղուկասյանի վրա։ Քյավառատիկո բոզից տղեն, это դոգի համարն ա, это դոգն զանգեր ա։ Նայում եմ ես համարը քրեական գործի շրջան, այ մարդ ես չեմ օգտվել, հենա մեգաֆոն, հենա բան, հարցում արեք, պարզեք, ճշտեք, զանգը մեզ այդ համարին, ռուս գյադեն վեկալամ ասում է ալո։ Բա նախաքննական մարմին ես, ասա, խաչու Վարդանա Ղուկասյան, ալ տես ինչ ասում ընդից։ Արգիշ, չէ, ու տեղում կասի, я твою маму ебал, какой Վարդան։ Ու ընկեր պարլամենտականը չի ասում։ Արգիշ ծծնելու տեղը Աննա Վարդապետյան, էս ի՞նչ ա։ Այդ հարցը քեզ պիտի տային։ Քեզ քո նման ագարկին։ Արթիվը որոշել ա, պեչատեր ա, ստորագրեր ա, ճամփեր ա, 10 միլիոն, всё, պիտի տաք։ Չտվի, ծծնում եմ հարկայինով։ Սա ի՞նչ ա կոչվում։ Ռեկետ։ Ռեկետ։ Իսկ կա այսօր մի հատ ընդդիմադիր գործիչ Հայաստանի Հանրապետությունում, ով էս թեման բարձրաձայնի։ Կա, ոտերս կուտի թե կա։ Բա թող խոսան, բախի չեն խոսում։ Էս 20 օրը էս թղթերը ֆռում են։ Ինչքան բիբեսմեն կա։ Ասել ասող մեր հարևան բազմասերի։ Բիբեսմեն։ Մի հատ է գնացել են, հավքել, դպրոցները դպրոց ա ծծցնում։ Մտով օգնում ա, հաշ, տոքու մտունը ծծցնեմ։ Աննա Բոլեյն, դու ում ես օգնել։ Էն Արփիդ սաղ առաջի դպրոցը ծծցնի։ 10 միլիոն պիտի տաք։ Գնա 6 միլիոնի հետևից։ Կանչի Արայիկ Հարությունյանին, ասա քո բոզի տղա ախպերը 6 միլիոն դոլար պայմանագիր կապեց Snoop Dogg-ի, փողերը վեկալա տարան, փողերը բեր։ Փողերն ուր է, 6 միլիոն ուր է։ Բոզի տղամարդն էլ իա հերթին։ Նիկոլ, պոռնիկի ծնունդը։ Ուրեմն ես չեմ տեսել այտենց մի հատ երկրի ղեկավար, չեմ տեսել, այ մարդ չկա։ Որ փոխանակ մարդը շահագրգռված լինի գործարաններ, կոմբինատներ, չգիտեմ, ներդրումներ բերելու համար, հելե գնացել է, հասել է Դիլիջանի, եսին որ մի քուչեքը, իա նման անուղեղներին հավաքել է կողը, ու ասում է կուկուռուզ ծախեք, ապրեք։ Լավ բան է, ասում է, կուկուռուզը։ Մի ինչ ա պետք, մի հատ լագյան, մի վեդրո ջուր, երկու հատ կոթուկ, բիզնես է, ծախեք, ապրեք։ Ու կողիները հավաքված չեն ասում, կուկուռուզը կոխեմ կնգա դլոն, դլոյով աղա։ Գործարան բեր, արդյունաբերություն բեր, թեթև արդյունաբերություն բեր, գյուղատնտեսություն զարգացրա, բոզի տղա, մենք մեր մոտ դաժե կուկուռուզ չի աճում։ Եկել ասում է կուկուռուզ ծախեք, կոֆե ծախեք ապրեք, կուկուռուզ ծախեք ապրեք, ու կանգնած լսում են։ Մի հատ կողից մեկը չի ասում. «Արփիդ քուն եմ, բոզի տղա»։ Պատերազմող երկիր ես, փամփուշտ արտադրող գործարան չունես։ Չկա տենց հարց։ Ինչի մենք փամփուշտ չենք արտադրում։ Ինչի մենք բրոնեժիլետ, կասկա եւ այլն, այն ինչ որ անհրաժեշտ է զինվորին։ Դրա արտադրություն խի չես դնում։ Աղբի վերամշակման գործարան խի չես բացում։ Նաիրիտի նման գործարանը ծվեն-ծվեն բզիկ-բզիկ եղավ։ Ատենց էլ չհասկացանք ինչ եղավ։ Հետևից խի չես եթը։ Հարավ հյուսիս, Սերժ Սարգսյան, հարավ հյուսիս, ծաղ նαφարի ծծնի։ Ճանապարհ էիք սարքը, ինչ եղավ։ 10 տարի առաջ պիտի հանձնված ելներ այդ հարավ հյուսիսը։ Փողերն էլ լափին, ամեն ինչն էլ լափին։ 30 կիլոմետր մի տեղից բացին, 30 քանի կիլոմետր մի տեղ։ Դուս դուրան ճամփա էր, ինչ եղավ այդ, դրա փողերն ուր են։ Գնացել է քարոզարշավանը, հեծանիվ ա քշում, ասում է կուկուռուզ, երկու քոթուկ, մի հատ լագյան, մի քիչ էլ ջուր։ Բիզնես ա, կուկուռուզ ծախեք, ապրեք։ Ու սրան ընտրում են, սրան ասում են Նիկոլ ջան, էս բոզի տղեկը, եւ սրանց թվում է, թե սա վարչապետ է եւ իրանց հարցերը լուծելու է։ Կուկուռուզ։ Խրուշչովը, Նիկիտա Սերգեևիչ, իա կուկուռուզը կոխի աղջկեքիդ բերանը, Նիկոլ։ Մեկ էլ Խրուշչովն էր սիրեմ, կուկուռուզ։ Մինչ անցնելը քաղաքական թեմային։ Վլադիմիր Գասպարյան։